Rus-turcakan harabericineri larvatsyan fonin Rusastana nuin harafayin Kovkasum apakayunatsvan tsankatsats gortoghutyun ankalula vorpes israherin demogovats yev menk da lsumenk rus portsagetneri shurterits vor Turkian hrahrum e yev karogh e naev taterabemi veratsel Karabagan hakamartsyan gotin aisinkan Sa ցույց է տալիս, որ նույն Ադրբեջանը ինքը զսպված է խոշոր մասշտաբի ռազմական գործողություններ իրականացնելու հնարավորությամբ։ Եվ բայց եւ մյուս կողմից ակնհայտորեն Ադրբեջանը չի հրաժարվել մեկ այլ ռազմավարությունից, դա Հայաստանին մեծ կորուստներ պատճառելն է, վախեր եւ կորուստներ։ Կարծեք թե Ալիևի հիմնական անելիքը դարձել է ուղակի հասարակությանը շատ մեծ, այսպես ասած, ցավ պատճառել եւ դա եւ նաեւ դրան զուգընթաց ուրեմն վախեր սերմանել հայ հասարակության եւ հատկապես ամենամերձ բնակության շրջանում։ Այսինքն Ալիևը խաղում է կոնֆլիկտի համար թանկին վճարելու այսպես կոչված ստրատեգիայի վրա, դրանով հասկացնելով, որ ինքը չի դադարելու այդ ամեն ինչը անել, քանի դեռ խնդիրը կամ իր ցանկացած կամ ուզած ձևով չի լուծվում, կամ Հայաստանը հետ չի քաշել իր զորքերը Լեռնային Ղարաբաղից։ Այսինքն մենք այժմ խնդիր ունենք լոկալ, բայց շատ նաև կորստաբեր, այսպես ասած, ադրբեջանական ստրատեգիան զսպելու խնդրի հետ, եւ տեսանելի է, որ ուղղակի այսպես ասած սիմետրիկ գործողությունները, պատշիճ գործողությունները, որոնք իրականացվում են տարբեր ուրեմն հատվածներում, այդուամենայնիվ ամբողջապես չեն լուծում խնդիրը։ Մի քանի օր առաջ, ինչպես տեղյակ եք, Ադրբեջանը ոչ միայն, չփորձեց հերքում անվանել, դա մի փոքր դժվար է, որովհետև երբ ըստ էության Մինսկի խմբի համանախագահները խոսեցին հրասայլերից, ուրեմն կրակոցներ արձակելու մասին, Ադրբեջանի պաշտպանության նախարարության մամուլի խոսնակը ոչ այն է հերքել էր, ոչ այն է հաստատել էր, թե պետք իհարկե նշել էր, թե Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունը կամ պաշտպանական գերատեսչությունը ուրեմն սուտ են ասում, որ առաջին անգամ է կիրառվել։ Նրանք կարծեք թե ավելի շատ հերքում էին, որ դա առաջին անգամը չէ, բայց չէին հերքում, որ դա հրասայլերից, տանկերից ուրեմն ռմբակոծություններ էին։ Հետևաբար այս կտրվածքով կարծեք թե Ադրբեջանը նաև փորձում է ցույց տալ, որ այն ինչ տեղի ունենում շատ սովորական մի երևույթ է, եւ այդ խորապատկերին, ինչպես իրենց պաշտպանության նախարարությունը հայտարարել, հրասայլերը տեղաբաշխվել են հայ-ադրբեջանական ամբողջ ժամանակի երկայնքով, եւ եթե որևէ քայլ չձեռնարկվի, որևէ ձևով չկանխվի այս ամեն ինչը, կարող ենք նաև ենթադրել, որ Ադրբեջանը կշարունակի ուղղակի ռմբակոծությունները արդեն հրասայլերից։ Պարոն Սատվան, սպասվում է նաև նախագահների հանդիպում, արդյոք սա հերթական ադրբեջանական հիստերիան է նախագահների հանդիպումից առաջ, այսպես ասում են, դիվանագիտական ճնշում գործադրել, իր դիրքերն ամրապնդել եւ այլն եւ այլն։ Այո, երկու խնդրի հետ էլ կապ ունի։ Իհարկե ես առաջի հերթին կառանձնացնեի այն, որ Ադրբեջանի նախագահը խուսափում է հանդիպել, եւ այս 2-3 տարիների ընթացքում հիմնական խոչընդոտը Բաքվում է, ով մասշտաբես տարբեր պատրվակներով փորձել է վիժեցնել նախագահների մակարդակով հանդիպումները։ Այսինքն, եթե մենք դիտարկում ենք տարածաշրջանային այս լարվածությունը կապված նախագահների մակարդակով հանդիպման հետ, ապա առաջի հերթին թերևս առաջին թիրախը թույլ չտալն է, որպեսզի Մինսկի խումբը վերականգնի իր լեգիտիմ գործունեությունը։ Հասկանանք, որ բանակցային գործընթացի վերականգնումը թույլ չի տալու Ադրբեջանին նաև անել այն, ինչ այժմ անում է սահմանին։ Այսինքն այժմ նա ուղղակի Մինսկի խմբի անգործության եւ այդ վակուումի պայմաններում է հնարավորություն ստանում ուրեմն
zoher patjarel cam uremen shikasnel larvatsyuna Hayastan-Azerbaijan yev Azerbaijan-Karabakh samanagatsin. Բայց նաև կա մյուս խնդիր անշուշտ, քանի որ այդքան էլ հեշտ չէ խուսանավել հանդիպումներից և այսպես թե այնպես ուզի թե չուզի է Իլհամ Ալիևը միևնույնն է ինչ որ հաճախականությամբ այդ հանդիպումները անխուսափելի են, հետևաբար խնդիր ունի նաև այո բանակցային դիրքերը ամրապնդել, ուժեղացնել, որովհետև նման միջադեպերը նաև հասկանանք, որ խոսակցության թեմա են տալիս Ալիևին, ոչ միայն ներքին հռետորաբանության առումով, ոչ միայն սեփական հասարակության, այսպես ասած, ռազմահայրենասիրական ոգին բարձրացնելու և հերոս երևալու առումներով, այլ նաև վերադարձնելու քննարկումները այն թեզին, թե այս ամեն ինչը տեղի ունենում, որովհետև հայկական զինված ուժերը այնտեղ են։ Այսինքն նման միջադեպերը ուղղակի բանակցային գործընթացում կամ հանդիպումների ձևաչափում ակամայից հարց են բերում, խնդիր են բերում, և դա հայկական զինված ուժերի ուրեմն խնդիրն է։ Հետևաբար Ալիևին մի քանի առումներով է ձեռնտու այս ամեն ինչը։ Առաջինը՝ վիժեցնել բանակցային գործընթացը, երկրորդը՝ ավելի այսպես ասած վստահ և հաղթական դիրքերով ներկայանալ հանդիպմանը և ոչ թե ընկճված և խնդրողի, և երրորդը իհարկե արդեն թեման է, որը ակամայից այս իրավիճակի լարվածությունը բերում է իր հետ թեման օրակարգ և հայտնվում է սեղանին հայկական զինված ուժերի Ղարաբաղում գտնվելու խնդիրը։ Այդ տեսեք, տպավորությունը ստացվում, որ և Ադրբեջանը և Հայաստանը ինչ-որ ձև կամ ձեռնտու է, կամ չեն ուզում փոխել այս իրավիճակը։ Ադրբեջանը զինված միջոցով, միջամտության միջոցով գուցե գիտի, որ չի կարող դրա համար, չի ուզում փոխել։ Հայաստանն էլ չի ուզում ներքաշվել, և այսպես միջազգային ուժերը, Ամերիկայի Միացյալ Նահանգներն է շատ խիստ հայտարություններ անում, Օրլիքը եկավ այստեղ, ասեց, որ այս իրավիճակը անթույլատրելի է, պետք է չշարունակվի, և այլն, և այլն։ Կարծես բերման են ենթարկում պետություններ սեղանի շուրջ։ Ինչ են ուզում պետությունները վերջո իրարից։ Իրավացի եք, ի տարբերություն ադրբեջանական կողմի, որը ունի հստակ և որոշակի տրամաբանության ենթարկվող ռազմավարություն և ըստ էության նույն ռազմական իրավիճակի շիկացման տեսքով փորձում է հավասարապես իր համար մատչելի, հասանելի պահել երկու սցենարն էլ՝ ռազմական եղանակով խնդրի լուծումը և նաև դրա միջոցով բանակցային գործընթացի վրա ճնշումներ գործադրելը և ցանկալի արդյունքին հասնելը, ի տարբերություն այս ամեն ինչի հայկական կողմը կարծեք թե անհասկանալի է, թե ինչ է ուզում։ Նախ արդեն երևի թե 10 տարուց ավել է, ինչ նախազգուշացնում ենք, որ որքան էլ փխրուն խաղաղության պահպանումը Հայաստանին ձեռնտու է, կամ Հայաստան ավելի լավ տարբերակ չունի, քան այդ փխրուն խաղաղությանը աջակցելը և պահպանելը, այնուամենայնիվ սպառազինությունների մրցավազքը, տարածաշրջանում պետությունների միջև տեղի ունեցող շատ սրընթազարգացումները անխոս բավականին դժվար են դարձնում ստատուս քվոյի պահպանությունը։ Եվ այս համատեքստում մենք ոչ միայն չգիտենք, թե որն է այլընտրանքը այս փխրուն խաղաղության, այլ նաև ըստ էության չունենք Ադրբեջանին զսպելու առաջին քաղաքականություն, որը միմիայն և բացառապես ռազմական եղանակով լուծվող խնդիր չէ։ Հետևաբար այս կտրվածքով այս անորոշությունը, որ կա հայկական կողմի մոտ, և ավելի շատ մենք գործ ունենք իրավիճակային հակազդումների և կոնկրետ իրավիճակում Ադրբեջանի կոնկրետ քայլերի դեմ որոշակի գործողությունների ձեռնարկումից զատ մենք ուրիշ ոչինչ չունենք։ Եվ դրա արդյունքում իրավացի եք թերևս ձեր դիտարկման մեջ, որ մեզ ոչինչ չի մնում կամ ուղղակի հայացներս հառել դեպի Մինսկի խմբի համանախագահները և նրանցից պահանջել վերջ տալ այս ամեն ինչին կամ զսպել Ադրբեջանին, եկեք նաև պարզ հասկանանք, որ դա նույնպես մի խնդիր է, որը այնքան էլ Մինսկի խմբի համանախագահների լիազորության դաշտում չէ, այսինքն չնայած թվացյալ ընդհանրություններին այդ խմբի ներսում Ռուսաստանի, Միացյալ Նահանգների և
Franța i-a mânat gahneri, a ina mânat șaheri șat mezitar veritun nergan, iev naiev, pastații adarbejani recavară, pavacanin lur ceapov, dur se haite vel, micias gain, vedeas cu cuciuni, iev mectesmec, jorta varcea, hantinezi scas, versea sa zameninciov, herina cavor, micias gain, gazma kerpsunere, am cam ce încaroganum, azdeli la vicea chivre, te va bar, menc ce încaro, bațarapes, merhui să denel, minski, hambi, hamana, hagahneri, vrea, vor ne cam. Voci cam hasțiacan haitarociun nerov, cam nu niscai metod nerov, cam henirea viceachi străzumă. Terievăs ai scătărvațicov, miac bană, voci rang, ai scamanici haphov, care o anume nanel, da, porțernem, barat să-i încorțântați vedea ca nelu. Este că iar chiar stană petche, partavore, o achia jacciun haitel, vorete. Ai numele meu, și agri pervațing, hantri ha, carca vorman, iev naev, uremen iraviciaki, vedeasco ucian, uremen harcerum. Heteva baj, iharke, mecaroheng, hamadzainel, masnaxela iska mai handi pumnerin, paiet miev nu inne, dar stefas iraviciacum lucumece. Iev, tesec, nu inisc ancam es handipel ce handipelu harcum, ancam es harcum, aliev, porțume oaki, ir handipelu patrasta camuciunul, dar snel torgi, sa carcucia nararca. Vor canel, iravacek, bermane, iantar, cum pe cea recavarnere. Miciaz gain, brokernere haagutyan, ha, mishnortnere, irenk haskanum ein, yev mshtapes sheshtum ein, vor tsankatsats lutsman kayunutyun yentadrume naev Lernayin Qarabaghi havanutyun et tarberaknerin, knarkvogh tarberaknerin. Yev yete menk veradarnum enk haykakan kogmi aneliknerin, apa terievs hetevial en gdzenk, nakh spaselikneri arumov banaktsyunnerits. Arachina iharke menk piti portser anenk verakangnel banaktsayin zevachapa. Այսպես թե այնպես դա չկա եւ այդուհանդերձ առաջին խնդիրը դա Ղարաբաղին բանակցային սեղանի շուրջ վերադարձնելն է, որքան էլ Ադրբեջանը ոտքերը գետնով տա, որքան էլ այն դժվար խնդիրը լինի, այնուամենայնիվ միևնույնն է, անգամ նրա բացակայությամբ, տեսեք, նույնիսկ Ադրբեջանը չի էլ ցանկանում արդեն նույնիսկ Հայաստանի հետ բանակցել, մենք հասել ենք արդեն այդտեղ. Հետևաբար այս պահին այո, մի կողմից Հայաստանը պետք է առանց նախապայմանների, ուրեմն կամ շահագրգռված լինելով բանակցային ֆորմատի վերականգնման մեջ, ուրեմն զորակցի և համաձայնությունը տա հանդիպելու, բայց մյուս կողմից թերևս սեղանին պետք է դնի Լեռնային Ղարաբաղի մասնակցության խնդիրը, որպես, այսպես ասած, գլխավոր կռվան առավել ևս ստեղծված իրավիճակում, երբ նույնիսկ Ադրբեջանը անգամ արդեն Հայաստանի հետ բանակցելու անհրաժեշտությունը չի տեսնում. Եվ երկրորդ խնդիրը, դա ուրեմն հետաքննության մեխանիզմների հարցն է. Տեսեք նույն այդ միջադեպը, որի մասին մենք խոսեցինք, հրասայրերից գրակ արձակելու, գրակ բացելու հետ կապված, Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը շարունակում է, ուրեմն, այսպես ասենք, հրաժարվել, որ ինքը հրասայրերից գրակ է արձակել. Ես կարծում եմ, պետք է դրվի հրադադարի ռեժիմի պահպանման մեխանիզմների ստեղծման խնդիրը. Եթե իսկապես մենք եւ միջազգային միջնորդները շահագրգիռեն, ես կարծում եմ, որ շահագրգիռեն այս փխրուն խաղաղության պահպանում եւ կոնֆլիկտի կառավարման, ապա թերևս թույլ չպետք է տրվի ուրեմն վստահության էլ ավելի կրճատում, որը արդեն իսկ զրոյական մակարդակի վրա է կողմերի միջև, եւ նույնիսկ Հայաստանում կարելի է ձայները լսել, արդյոք արժի այսքանից հետո գնալ եւ հանդիպել Ադրբեջանի, այսպես ասած, հանցագործություն կատարող նախագահի հետ. Որպեսզի մենք այս իրավիճակը չունենանք, բնականաբար պետք է դրվի այդ խնդիրը. Իսկ երբ որ դրվում է հրադադարի ռեժիմի կառավարման հարցը, հատկապես այս շրջանում, եւ ես կարծում եմ, որ դա բարենպաստ իրավիճակ է, երբ Ռուսաստանը ինքը ակամայից
շահագրգռված է դառնում ուրեմն իրավիճակի կառավարելիության հարցում։ Հետևաբար այդ խնդիրը դնելով մենք դնում ենք նաև այո ծանր զին տեխնիկան, որոնք պատերազմի ժամանակ են օգտագործվում, դիրքերից ուրեմն ետ բերելու եւ այլ խնդիրներ։ Այսինքն կան հանգուցային ինչ որ ժառանգական հարցեր, որոնք սեղանի վրա դնելու պարագայում մենք աստիճանաբար կարող ենք ինչ որ լուծումներ գտնել։ Եվ դուք ին վերջին հարցը, դուք խոսեցիք Ռուսաստանից։ Ինչ ազդեցություն կարող ունենալ այս ռուս-թուրքական խառը լարված հարաբերությունը Ղարաբաղի այս հարցի շուրջ։ Գուցե դետալային մարդուկային, որոնք տեսանելի չեն լինի, ազդեցություն կունենա զուտ, գուցե հոգեբանական դիրքեր առաջ տանել վերելու, չգիտեմ, Ադրբեջանը ավելի այսպես ռազմատենչ դառնա եւ այլն։ Ինչ կարելի է սպասել դրանից։ Թերևս այս ամենում մի պատահություն կա, որ ըստ էության մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը ինքը հասկանում է, որ իր ազդեցության գոտիներում անկայունացումները ուղղակի կարող են լրջորեն վտանգել իր շահերը։ Հարավային Կովկասը թերևս չափազանց ռիսկային է դարձել ռուս-թուրքական հարաբերությունների սրման կոնտեքստում, այն իմաստով, որ եթե մի կողմից, ինչպես տեսնում ենք, Թուրքիան եւ Ռուսաստանը միմյանց դեմ բաց արճակատման պատրաստ չեն, հա, այնուամենայնիվ միջնորդավորված պատերազմները թերևս կարող են նախընտրել լինել միմյանց հաշիվներ ուրեմն լուծելու եւ միմյանց շահեր վտանգելու առումներով։ Եվ իհարկե այս պարագայում ուրեմն Ռուսաստանի համար սիրիական թատրաբեմից դուրս եւս մեկ ճակատի բացումը կարծեք թե ինչ որ առումով ձեռնտու չէ, բայց եթե Թուրքիան այնուամենայնիվ քաջալերի Ադրբեջանին ապակայունացնել իրավիճակը, ապա Ռուսաստանի համար դա առիթ է լինելու ուղղակի կասկածի տակ դնելու եւ ոչնչացնելու են բոլոր ծրագրերը, որոնք կապում են Թուրքիան, Ադրբեջանը եւ Վրաստանը։ Մենք չափազանց վտանգավոր եւ ռիսկաշատ շրջանում ենք ապրում, այսինքն այնպես չէ, որ ապակայունացման ինչ որ սցենարներ ուրեմն դեմ կլինեն Ռուսաստանի շահերին, դա Ռուսաստանի համար լրացիչ գլխացավանք է անշուշտ, հատկապես երբ ինքն էլ հասկանում է, որ ելքերը կարող են տարբեր լինել, բայց եթե իհարկե Ադրբեջանը թուրք տալով թուրքական ստրատեգիային ապակայանացնի իրավիճակը, ապա այս կտրվածքով միանշանակ պետք է սպասել լինի եւ ապակայունացում եւ նույն Ռուսաստանի կողմից եւ նաեւ Ադրբեջանին պատժում, միգուցե նաեւ Հայաստանի ձեռքերով ցավոք սրտի, եւ այդ խորապատկերին նաեւ մի շարք խնդիրների լուծում, ինչպեսիք օրինակ ՆԱՏՕ-ի ընդլայնման կասեցումն է Հարավային Կովկասում կամ Թուրքիա, Վրաստան, Ադրբեջան այս ռեգիոնալ ծրագրերի ուղղակի ոչնչացումն է։